Ալեքսեյ Աբրոսիմովը սպասարկում է այսօրվա հանդիպում, ինչպես եւ առավոտյան ողբերների եւ Փյունիկի։ Միջև դիմակայությունը Մաքսիմ Կուզնեցով եւ գոլ, առաջին գոլը կա։ Նա պատկեր կարող ենք հիմա տեսնել։ Դեկաստը որ Ֆալկոսը ժամանում է Վրաստանից, իսկ այս ընթացքում եւս մեկ գոլ են խփում Արյուսները եւ Արտուր։ Մայուշկինի ոտքերի արանքով այսպես Արսեն Ամբարձումը թողնում է Հարությունյանին, որի նետումից հետո Մայուշկինը չի կարողանում, չի հասցնում փակել ոտքերը 2-0։ Արյուսները պարզապես շանս չեն տալիս։ Մրցակցին եւ դրա հետ Ֆալկոսը պահպանում է տափողակը, արդեն ոչ խլեց Մաքսիմ Կուզնեցովը եւ 3-1-ի դեմ Արտյոմ Կուզնեցով նետում գոլ։ Այսպես խաղաց, ինչպես ասում են խաղանկերների հաշվին, Արտյոմ Կուզնեցովը ցույց տվեց Մայուշկինը չկարողացավ փրկել, տեսեք Մաքսիմ Կուզնեցովը խլում է տափողակը։ Հսկայական առավելություն են ստանում Արյուսները այս գրոհի ժամանակ, Մաքսիմ Կուզնեցովի փոխանցումը եւ Արտյոմ Կուզնեցովի գոլը։ Տարբերակներ շատ ուներ Արտյոմ Կուզնեցովը, ընտրեց պարզապես այնտեղ բնակվող հոկեյիստերը, նաեւ առաջին գոլը Ֆալկոսի, բայց մրցավարը չի շտապում արձանագրել, պետք է կրկնապատկերը դիտել այդ դարպասի ներսից։ Մի փոքր շուտ պարկեց Մկրտչյանը, բայց կար կարծես դարպասի գրավում, այո, տափողակը դիպավ ցանցի ներսի հատվածին, այո, շատ պարզ հիմա դա երևում է, եւ Աբրոսիմովը շատ կարճ դիտեց եւ արձանագրեց տափողակը։ Օնան Մարկոսյան 25 վարկյան է մնում միջև Սուրկանովի դուրս գալը եւ մեկ լիարժեք գրող կարծես կհասցնեն Արուստերն հասկացնել Կուզնեցով գոլ։ Լիարժեք գրոհի համար Արուստերին շատ բան պետք չէ։ Անձնեք տափողակը բլե ձևակերպում մտավ մրցակցի գոտի, արմարվեց, նետեց, ոչ ոք նրան չխանգարեց այս ընթացքում։ Կոսը 3 գոլ է զիջում մրցակցին, հիմա էլ Մաքսիմ Կուզնեցովն է մոտարպես նույնն անում եւ շեշտացված նետումը Ենոքյան, նետում Մայուշկին, եւս մեկ նետում եւ գոլ։ Էրիկ Միքայելյանն է դառնում գոլի հեղինակ եւ Արյուսները տեսնում ենք կրկնապատկերը, Էրիկ Միքայելյանը միայնակ էր մնացել հեռավոր դարպասաձողի մոտ, Ենոքյանի նետումը, Մայուշկին հեռացնում է եւ Միքայելյանն ավելացնում։ Տանկյուն է ուղարկում եւ Կուզնեցով, Մաքսիմ Կուզնեցով գոլ։ Դուբլե ձևակերպում նաեւ Մաքսիմ Կուզնեցովը, 6-1 արժեր արդյոք։ Տեսեք, Ալեքսանդր Գասպարյանն է դառնում գոլային փոխանցման հեղինակ, թեպետ Մաքսիմ Կուզնեցովը ամեն ինչ միայնակ արեց, ստեղծեց իր համար եւ Ալկոստը գրում, նետում եւ գոլ։ Հայտնվում է տափողակը դարպասում, այստեղ ապակողնորոշեց Մկրտչյանին, կարծեմ թիմակիցներից մեկը, ում դիպավ տափողակը եւ շեղեց, դիպավ միգուցե, ոչ, եւ 6-2 եւս մեկ նետում ու եւս մեկ գոլ իրար հետևից, արագ հավատացին այս խաղափուլում իրենց մեծ առավելությանը, Արյուսները թուլացին պաշտպանությունը եւ պահում է տափողակը Մաքսիմ Կուզնեցովը, նետում եւ գոլ։ Այսպես շատ երկար կասելի նետումն է կատարում եւ հետրիկ գրանցում իր ավանդիմաց ամբերջ, կարելի է նայել 3 բանի, իհարկե
Կրակին ջրին եւ ինչպես են կուզնեցով եղբայրները գոլ խփում Հայաստանի առաջնություն։ Առաջը սլանում Արտյոմ Կուզնեցովը նետում եւ գոլ։ Կար-կար դարպասի գրավում մրցավարը միգուցե կրկնապատկերով հետրիկ եղինակ է դառնում, տեսեք նրա անցումը կրակոցը եւ իհարկե դիպավ տափողակը դարպասի ներսի հատվածին կոշտ հատվածին ցանցի եւ ինչ ունենք այսօր Սորկանով նետում եւ շեղը ստացվում եւս մեկ նետում եւ գոլ Ռուստամ Գուզեյևը Երկու գոլ Պրոկոպենկոն երկուսը Գուզեյևը Այսպես Սուրկանովի նետումը շեղ ստացվեց, բայց պատնեշի ծանրադարձած տափողակը ուղարկում է արդեն անպաշտպան դարպասը Ռուստամ Գուզեյևը Սիմ Կուզնեցով Երեն առաջ մեծ արագությամբ նետում գոլ Չի բավարարվում ոչ մի տեսակի ձեռքբերումով Մաքսիմ Կուզնեցովը ծողների միշտ գնում են առաջ միշտ անկախ հաշվից եւ անկախ րոպեից պատրաստ են գրավել մրցակցի դարպաս այո ինչ որ պայի մարզիչը հանձնարարել էր խաղալ պաշտպանությունում բայց Երևանում եւ չի խաղալ Արտյոմ Կուզնեցովն էլ պարզապես չի ցանկանում այդ մնալ եղբորից, նա ևս պոկեր է ձևակել։ Երկրորդ պոկերը այս խաղում եւ Արտյոմ Կուզնեցովը Մայուշկինի ոտքերի արանքում անցկացրեց տափողակը, 6 միավորով շարունակում են միանձնյա գլխավորել մրցաշարային աղյուսակը այսպես